Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 49։ Վարժություն 292։ Տես, թե ինչպես են անին ու այգը մտածում կլոր տասնյակները բազմապատկելիս, հետևելով նրանց օրինակին հաշվիր տրված արտադրյալները։ Կլոր տասնյակները բազմապատկելիս անին եւ այգը նախ բազմապատկում են տասնյակների թվերը։ Այսինքն, եթե ունենք 40 եւ 20, բազմապատկում ենք 4-ը եւ 2-ը։ Ստացված պատասխանի աջ կողմում ավելացնում ենք այն զրոները, որոնք մենք չենք բազմապատկել։ 40-ի զրոյն եւ 20-ի զրոյն։ Նույն ձեւով վարվել են 30-ն անգամ 20-ը արտահայտության արժեքը հաշվելիս։ Բազմապատկել են 3 անգամ 2՝ ստացել 6, ապա 6-ի աջ կողմից ավելացրել են 2 զրո։ Անտեսում ենք արտադրիչների վերջին զրոները։ Ստացված թվերը բազմապատկում այնուհետև արտադրյալին կցագրում անտեսված զրոները։ Արտահիտության արժեքը կհաշվենք ինքնուրույն։ Վարժություն 293։ Այգեգորսն ամբողջ խնձորը տեղավորեց 20 արկղի մեջ, յուրաքանչյուրում դնելով 30 կիլոգրամ։ Նա այդ խնձորից 240 կիլոգրամ ուղարկեց վաճառելու։ Իսկ մնացածը պահեստավորեց։ Որքան խնձոր պահեստավորեց Այգե գործը։ Նախ պետք է բազմապատկենք 20-ը անգամ 30-ը իմանալու համար, թե որքան խնձոր կա։ 20-ը անգամ 30-ը հավասար է 600։ Ապա այդ 600-ից պետք է հանենք 240-ը, որպեսզի իմանանք, թե որքան պահեստավորեց Այգե գործը։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Գյուղատնտեսը ամբողջ ծորենը տեղavorեց 30 պարկի մեջ։ Յուրաքանչյուրում լցնելով 30 կիլոգրամ։ Նա 20 պարկ պահեստավորեց, իսկ մնացածը վաճառեց։ Որքան ծորեն վաճառեց նա։ Դարձյալ, պետք է բազմապատկենք 30-ը անգամ 30։ Բազմապատկման գործողություն կատարենք, որովհետև իմանանք, թե 20 պարկ ծորենի որքան կգ։ 30 անգամ 20 կստանանք 600։ Իմանալու համար թե որքանն է վաճառեց պետք է մեր ցածած 900-ից հանենք 600-ը կարծում եմ պատասխանը ինքնուրույն կգտնեմ վաճրություն 294 համեմատիր համեմատելուց առաջ նախ պետք է կատարենք գործողությունները մեծmost բոլորը բազմապատկման գործողություններ են 4 անգամ 100 = 400-ի 40 անգամ 10 = 400-ի կդնենք Կդ հավասարման նշան Հիշում ենք, համեմատությունը կատարելիս նախ համեմատում ենք հարյուրյակները, ապա տասնյակները, ապա միավորները։ Շարունակությունը կկատարենք ինքնուրույն։ Բաժություն 295՝ լրացրու աղյուսակը։ Ունենք A, ունենք B, իսկ ներքևում ունենք տրված արտահայտություն։ A * B / 20։ Այսինքն 5 * 40։ Գործողությունը պետք է կատարենք։ Կստանանք 200, 200-ից կհանենք 20 եւ ստացված պատասխանը կգրենք ներքևի վանդակում։ 7 * 60 : 20, 9 * 80 : 20, 20, 40, 20. * 40 : 20։ Գործողությունները կհաշվենք ինքնուրույն։ Բ՝ տարբերակում 5 * 40 : 20, 7 * 60 : 20։ 9 * 80 - 20, 20 * 40 - 20։ Բաժություն 296։ Եթե Սոնայի մտապահած թիվը կրկնապատկենք, կստանանք 180-ից 20 միավորով փոքր թիվ, որն է մտապահել Սոնան։ Եկեք նախ 180-ից հանենք 20։ Կստանանք 160։ 160-ը կբաժանենք 2-ի և կստանանք Սոնայի մտապահած թիվը։ Եթե Հայկի մտապահած թիվը գտննապատկենք, կստանանք 140-ից 20 միավորով մեծ թիվ։ Որ թիվն է մտապահել Հայկը։ Դարձյալ 140-ից կհանենք -20, 20, կստանանք 120, 120-ը կբաժանենք 2-ի եւ կստանանք Հայկի մտապահած թիվը։ Կարենի մտապահած թիվը հնգապատիկը 10-անկյամ մեծ է 40-ից։ Որ թիվն է մտապահել Կարենը։ Նախ 40-ը կբաշխենք 10-ով եւ կստանանք 400, ապա 400-ը կբաժանենք 5-ի եւ կստանանք 80։ Կարենը մտապահել է 80 թիվը։